10-րդ պատվիրանը խոսում է ոչ միայն այն մասին, թե ինչ ենք անում, այլ նաև ինչ ենք ցանկանում մեր սրտում։ Մարդը կարող է չգողանալ, չստել, ուրիշի ունեցվածքը չվերցնել, բայց ներսում կարող է մտածել. ինչու նա ունի, իսկ ես չունեմ։ Ես էլ եմ ուզում նրա հեռախոսը, ես էլ եմ ուզում նրա համակարգիչը, հագուստը, տունը եւ նրա ապրած կյանքը։ Սա կոչվում է ցանկասիրություն։ Աստված մեզ սովորեցնում է ոչ թե անընդհատ համեմատվել ուրիշների հետ, այլ սովորել գոհ լինել այն ամենից, ինչ նա արդեն տվել է մեզ։ Բայց սա չի էլ նշանակում, որ մենք չենք կարող ձգտել ավելին, ունենալ ինչ-որ բաներ։ Կարող ենք ունենալ, կարող ենք ձգտել, բայց չպետք է նախանձենք եւ նախանձով ցանկանանք։ Ուրիշի ունեցածը ցանկանալը չի ավելացնում քո ունեցածը, բայց կարող է խլել քո խաղաղությունը։ Սիրելի ընկեր, 10-րդ պատվիրանը մեզ սովորեցնում է, որ մենք պետք է փոխենք ոչ միայն մեր գործողությունները, այլ նաև մեր սրտի ցանկությունները։ Ես Հովսեփ Սահակյանն եմ, 7-րդ օրվա Ադվենտիստների եկեղեցու հովիվ։ Բաժանորդագրվեք իմ ալիքին, հավանեք տեսանյութը եւ կիսվեք այն ձեր ընկերների հետ։